Եւ ես կխնդրեի չօգտագործել այդ տերմինը, համենայն դեպս ենթակառուցվածքների այն կտորի մասով, որը կապելու է, որը անցնելու է Հայաստանի հարավով։ Ինչու՞, որովհետեւ մենք քիչ առաջ խոսում էինք այն մասին, որ տարբեր երկրներ բանակցությունների տարբեր փուլում այս կամ այն կերպ ցանկություն են ունեցել, օրինակ, անվտանգային կամ ռազմական ներկայություն ունենալ երկաթուղու երկայնքով։ Կամ համենայն դեպս այդ գաղափարը օդում եղել է, անընդհատ խոսվել է եւ այլն։ Կամ վերահսկողություն ունենալ այդ ենթակառուցվածքի նկատմամբ։ Ես արդեն ասացի, որ լինելու է դա Հայաստանի Հանրապետության բացառիկ իրավունքն է, բայց մենք հիշում ենք դեռ այդ բանակցությունների ընթացքը։ Եւ եթե որևէ մեկը սենյակում ասում է միջանցք, մեր մոտ մեխանիկորեն արթնանում է այդ մտահոգությունը, որ ինչ որ մի թաքնված այլ մտադրություն կա այստեղ, որը կարող է վնասի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության։ Հետևաբար կա այդ ենթակառուցվածքի պաշտոնական համաձայնեցված անուն, եւ այդ անունն է TRIP, Trump Route for International Peace and Prosperity, TRIP ուղի։ Սա է այն, ինչ որ լինելու է Հայաստանի հարավով։ Մնացած ով ինչ սիրած անուն ունի իր մտքում կամ ով ինչ բան ա գրում, երևի կիրառելի չի մեր հանդեպ։